Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco 4S կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gate են։ Հա դեպի եկեղեցի։ Եկեղեցի դեպի ամբողջությամբ։ Բայց լավ է երևում։ Լավ է երևում։ Սա գնում ամ չէ։ Բայց հիմա ուր ենք ասել։ Հիմա այնտեղ ավարտել ենք։ Մենք այս գյուղում ենք սենց աշխատանք կատարել 1100 մետր, ուֆ մոտավորապես 800 մետր ասֆալտապատում, ներքին կոմունիկացիաները ամբողջությամբ քաշել ենք գյուղի, ուղին, գազ, ջուր, մնում է այս հարապատումը անենք ու վերջացնենք։ Դե հիմա ոնց որ ակնհայտ է, որ բոլոր համայնքները ուֆից գոհ են։ Մենք հավանաձորում ենք ասես, վարչական ղեկավարն ասես։ Շատ անկեր եղել է ինչ։ Գոհ են տուֆից, ունենով լավ ամ։ Տուֆը մեր քարերից ամենաթանկը չի, չէ՞ հաստատ։ Ամենայժանն է, թե ամենայժանը չի, բայց ինքը թանկ էլ չի։ Բայց ամենաթանկը ինքը երկար է դարձել։ Ինքը հատկապես գյուղական բնակավայրերում շատ լավ կոլորիտ է ապրում։ Մալին, մալին։ Այս ճանապարհը գնում է կամրջի մոտ, միջև կամրջի մոտ։ Հա, այս էլ է շատ կարևոր տուրիստական համար։ Դե, քանի որ տուրիստական ծրագիրն է, հենց այդ մտքով է արված, որ այդ վայրերը գնային են կամրջ։ Այս էլ է արվում, այս էլ է արվում, այս էլ է արվում։ Այո, այստեղ այս որ դուք տենում եք, այսպես ճանաչված սաղ տուֆա պատում եք, այստեղ արդեն։ Հիմի սա ընթացքում այս նույն ծրագրի մասն է։ Այո, այո, այստեղ։ Այսինքն գյուղում այսքան փողոց տուֆա պատվել։ Այս ամբողջ արդեն ներքին կոմունիկացիաները ամբողջ ավարտել։